Բարև ձեզ, հարգելիներս, մենք եկել ենք իմ քերի տուն հյուր։ Նա նկարիչ է, Լեռնի քերի, լույսերը վառենք, հա՞։ Այսօր պետքա թանգարանի նման դու պատմես քո մասին և քո նկարելու։ Սկսենք որտեղից։ Ստեղից սկսենք, ահա։ Այս մեր ամենափրկիչն է, որը շատ-շատ ես դու նկարել ու տարբեր ոճերի։ Քերի, դու Թերլեմեզյանը, չէ՞, Թերլեմեզյանն ես ավարտել։ Ես օգտվել եմ… Այս նկարը շատ եմ հավանում։ Ես օգտվել եմ ծովից, որը ծովելան էր նախնին էր։ Ձողից? Ծովից, ծովից, կաթիլ, կաթիլ, որ գցել են ծովատ արձել, դրանց եմ ապտվել, ունեցել եմ լավ ուսոցիշներ, Մարկենադանիչ, Քորալյան, եվ այլն, եվ այլն, շատ… Կանջատ ես դրածայնը, Մարին ջան։ Կրթել են ինձ տաստիրակել, իմ թերություններն են տեսել, իմ ասենք հաջողություններով են ուրախացել, շփվել եմ բոլորի հետ, այնտենց… Կյանքի դպրոց ես անցել փաստորեն, նաև նկարչության մեջ։ Մանկապարտեզից… Այս նկարը ոնց ա կոչվում։ Այս նկարը ուրեմ, անձրևից հետո թաց, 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 ուրեմ են թույստ է, բանավություն է, անձրևից հետո թաց, ուրեմ արդեն ամպերը բացում եմ, դի արևը դուրս կա, հետ պահում։ Ոնց որ մշուշի, մարախուղի, սա էր Սաղմոս ավանքն ա։ Այ, էդ իմ նկարը չի։ Հա, բողն ա։ Այ, իսկ ես էլ մատուրնա, երբ որ դեռ վերանորոգված չէր։ Այո, հենց ես ուզում էի, որ վերանորոգվեր, ու շատ չարչարանքից հետո մեկ ես մի օր տենամ արդեն բարբետները կար են տաշում վերանորոգելու։ Որ թիվներ, 90-ականները։ Սա, չէ, 70-ականները։ Չէ, որ արդեն սկսեցին վերանորոգել։ 80-ից սկսեցին վերանորոգել։ Մի պահ դիրիկունները ուրեմ, որ մոմավարություն են անում, քամին այդ բոլորը այն է, շատ շատ էր էլ իմաները, ուտենց տեսարան է ստեղում, լուսինն էլ կողքից որ գցում էլ։ Ոնց որ մոգական տեսարան լինի, չէ։ Մենավորը, այդ նկարի հետագիրը տոնց է։ Մենավորը։ Ես… Իսկ ես մյուսը տեղին գույներում։ Եվ երկիր, ասիկ ես չեմ ասում դա արևածարեք կան եսը մինչ, երկինք և երկինք, եթե տենց պարտամբուսականությունը, ուրեմ տեղ ոխ կա, ճուր կա, չէ ուրեմ երկինք, վերևն էլ երկինք, ձուլ են երկինք երկինք, սահման չեմ դրեր, էլի բեջ։ Ես նկարը ուրեմ… Արինա, չենք խոսում։ Այդ լուսինը երկու անգամ եմ կյանքում տեսել։ Այդ արայի հենց վրա, յա՞։ Իսկ ես կողքինը ինչ, հա՞։ Այդ լվայի կողմ է, առատ, շատ չուտ։ Հաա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 ա
3 տարին մի անգամ, այս մոտենմա եկել եմ։ Ու ամենամեծ դիրքն է լուսնի։ Գերլուսինն է։ Ամպերը որ կուտակում են, ինչա, տարնա։ Տարնա, անասունները ներս են առած, փակված ամեն ինչ։ Սարի ցոնցոր ճանապարհ դա, մարդիկ օգտվում են։ Սարը հավստություն է։ Իսկ սա վաղ առավոտ որ զարթնես, տես սարի գագաթին մի քիչ ծուն կա։ Վաղ առավոտ որ զարթնես, արդեն աշնան վերջին երեգոն է, արդեն ծներ աստրում դրանց կելի։ Հետաքրքիրն է նա, որ այդ վրձնի հպումների տարբերությունն էլ է զգացվում նկարներում։ Այս նկարը, այդ որքան եղն էին մանկական պատկերացումներով։ Պատկերացումներն են, հիմա պիտի փոխվի, նորը պիտի նկարը, դա մանկական բանը։ Այս շատ հին նկարը, Տաթսա, Ածխելուց, Արևանի աղջիկը, մեր հին Սրահնա, Թարադումը։ Այս տանտերն է եղել։ Մեր հին տանտերը էս է, տատը շատ ծանենից է աստուխել,
նա թվում է թե որ գոյա պետք է լավ աշխատի թող։ Հա։ Երկու դուր։ Շատ սիրում նկարը։ Երկու դուր ունի։ Այդ թվը։ Ուր էին տանում այդ դռները։ Մեկը նա դուրս էր տանում, մեկը մարան էր ներսում։ Հա։ Այն դռնից վերում էին այդ դուրը աստուծան դուրը։ Ինչքան բաց մեջը խորտ կա։ Դա մեր հին տունն է, շատ հին է։ Մի քիչ Մինասի ոճի մեջ է։ Դե նկարով է, օրինակով է երևի, բոլորից էլ ինչ որ մի բան։ Հա։ Ինչ որ մի բան, ոչ թե ասենք։ Ստացվում, ասենք ստացվում։ Ես արդեն գարնան շուշ կա մեջ։ Ձմեռվա վերջի օրը։ Էլի տունը հին տներից է հողաշերտային։ Ստեր ես խորացել եմ, որ արդեն սարի ու մյուս այդ հատվածում, արդեն կաղա գետանցնում, դամուշկա, հողապատ տրամաբար, գամջուղ։ Ահա իմ նկարները, նկարներ։ Իսկ սա ոնց որ ծով լինի, բայց ոնց որ մեծ ծովն է, հա։ Հա, մենք հասախի Այդ նկարով խորություն եմ։ Չեն ուզեցել ցույց տամ, ինչքանով ասել եք։ Ստացվել է, ինձ թվում է, որ շատերը նկարների մեջ այդ լույսային մոգականությունը կա։ Փոքրուց արտականդակն ու նկարը համատեղում է, շենցերի այդ համատեղությունն է, արտականդակի ու նկարը։ Այդ դրանք բանով է, ապակու։ Ինչ մոտիկից ցույց տա, որ Երևա։ Իսկ այդ ծակ-ծակերը որ կա, ստեղը ոնց որ ավելի շատ քարի շերտի նման, այդ ոնց է այդ տեխնիկան արվել։ Բայց բարքան է։ Առաջին դասարանում Երևանի 22-ը, ինչ դասարանը։ Ժամանելուց այնտեղ քանդակա Մուսական խմբակար, արձր տասարանցունի, ինձ որպես լուր նայող, գիտող, էլի ուսանող առաջի տասարանում, շատ լուր նստում նայում է, ինձ որսը ոչի բան չեր ասում, խմբակարոզը ոչինչ չեր ասում, այդ տորվանից ես սկսեցի նկարն ու խմբակը ինչ-որ համատեղել էր, դելի, դպրոցի բակում ավազ կարդապած, ավազի մեջ կա, կավից ցարկում է ինչ-որ բաներ, բայց չգիտեի, որ դիթարձվի ես իմ մյուս։ Առավոտյանը դեռ արդեն փլվել է շուրը, հետո կամաց-կամաց, տարիների ընթացքում բոլորը ուսանելի դարձան։ Նկարը սկսել եմ մանկապարտեզ, մի հատ այսպիսի դիպված կպրեմ մանկապարտեզի նկողում, ածուխ էր թափված, ածուխի շերտ մեծ։ Շատ էդարդի է էլ էր պահնությունը, որեմ պայլում պրովոր են էլեկտրական, գծված էր ածուխի վրա, դե ես չէի պատկերաստում էլեկտրական ասանք մյուս, չոր պրնեցի ու ծգեցի ածուխի վրա կարնած, ու խպեց ասանք, խպեց ինձ մի երկու մետր դենն է դեց, այդ ժամանակ, որեմ աղբի ամանը շուր եկա, ուշաթապեցի, աղբի ամանը շուր եկա, մեջից թափան յուղաներկի օգտագործած ձուբեր, օգտագործած, ու ստես այդ գույները, հետ իմա ծորեսյան նկարել համարեն, ու մանկապարտեզ սկսեցի նկարել, նկարում է ինչ, Կոմիտաս, նկարում է Թումանյան։ Բայց այն ժամանակ Կոմիտասի մասին, որտեղից էիք լսում… Մանկապարտեզ… Այն էլ սովետ էր։ Ոնց ասեմ, շատ հետաքրքիր մանկապարտեզ էր։ Ոնց էր մի կրթոջախ էլի, իմիկվա մանկապարտեզները մի քիչ տարբեր էր, բայց այն ժամանակվանը ամշատ խիստ էր դեպի երեխեքը, երեխեքն էլ կրթում էին դպրոցին ավասային մանկապարտեզ։ Այդո գիտելիք էին տալի երևի ավելի շատ։ Տալիս էին ավելի շատ։ Ուրեմ դեկտեմբերի ծնված եմ, 7 տարեկանից ինձ դպրոց չընդունեց, մեջին հաջորդ տարի, ասինք 8-րդ դեպի տարվա մեջ, դե արդեն
Ագին տարիքա է, չէ, որ իմանաս Թումայա մյուս մեծ է, անցովորել է մյուսը։ Իսկ Կոմիտասի մասին ինչ էին պատմում, երգեր էին սովորացնում, թե ոնց։ Դաշնամուր կար, ուղագող կար, դե Կոմիտաս, ասենք շատ թույլ։ Մանկական երգերը երևի։ Ինչոր, որ գիտակցություն ունենք է, ժամանակ մեծերի, բայց որ կամաս-կամաս մեծանալով ասունալով, արդեն իմացան Կոմիտաս, մյուս ժամանակվան ես։ Իսկ հիմա նկարում ես։ Հիմա, գիտեք ինչ կա, պիաստապություն ալնում, գործի բնույթով, ասենք աշխատանք, ընտանիք, մյուս, նկարը մնումա ոնց որ հետին պլան, այդ որ ասում են առանց նկարել չեմ կարա, նկարի չկատեն, ես սարմանում եմ, ոնց առանց նկարել չեմ կարա, մտովի նկարում ես, ինչ տարբերություն, պարտադիր չի նկարես կախես պատից, արդեն մտովի ես նկարում։ Այդ ոնց որ գրող է մոտ, մտովի գրում ենք, բայց շատ բան չենք անցնում թղթին։ Մեկ-մեկ է լավ սոսա, որ լավ մտքերը պաստորեն նրում են, չիրագործված։ Չեմ համարում նկարիչ, նկարիչ ընդհանրապես ամեն մի անհատ իրագործով, իր աշխատանքով, իր տարիների փորձով աջանաչ։ Նկարիչ թե նույնը իր աշխատանքով, ասինք ուրիշ դիմացին։ Ճանաչումը այլ է, եթե ցուցահանդեսներ են լինում, վաճառք է լինում։ Այդ արդեն նկարիչ։ Բայց ձեր պարագայում… Բայց նկարիչը ծնվելուց պիտի ունենա իրեք գլխավոր հատկանիշ, շատ կարևոր։ Ամեն առաջինը աշխատասիրություն, երկրորդը մտավոր ու տեսողական հզոր հիշողությունը, երրորդը գույների հազարավոր տարբերում, գույների տարատեսակներ։ Սովորական մարդը շատ քիչ գույն է, ասենք 500 տարատեսակ, բայց նկարիչը արդեն հազարը պետք է անցնի, 1500, Քեռի, իսկ դեր հայտնի նկարիչների կենսագրականը հետաքրքրել է, հոլանդական ասենք, ուղղացան, կամ իմպրեսիոնիզմը։ Իհարկե, մեկը աղքատության մեջ եղել, մեկը հետո այդ աղքատությունից փարկի է հասել, է մյուսը իրան, չգիտեմ ինչ-ինչ պատճառներով վերացրել է։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր է, ոնց են իրանք ներկերի մասին պատմում, ինչ ներգտան, ինչ գաղտնիքներ, որ մշակում էին, կտավը… Տարիների ընթացքում ամեն մի նկարիչ գտնում էր գույնը, շատ դժվարությամբ, բայց գտնում էր գույնը, ու մտովի այդ գույնը արդեն իրանք, այդ գույներով… Տենց բան էլ կա, ամեն մեկը իր… Գույնը, որ չեմ վերցնում, ասենք ես ինչ գույնը, ու դրանով են դառնում, բայց իրա գույնը պետք է գտնի։ Ճիշտ է։ Ես օրինակ համբերություն չունեմ, իսկ կտավը նկարելուց պետք է սպասել չորանը։ Արմինե ջան, մի րոպե կարելի՞ է։ Դուրս տեր։ Մեր երեխաները օգնում են, չէ՞, չեն խանգարում։ Հենց այդ համբերությունն է, այդ աշխատասիրությունը, որ պիտի ունենաս։ Մեծ աշխատասիրությունով։ Իսկ կտավը պատրաստի է, թե դու ինքդ վերցնում ես, մշակում ես։ Կտավը առաջ մենք ինքներս էինք անում, բայց հիմա պատրաստի է արդեն։ Մշակված, մշակված, այո։ Իսկ վրայից ինչ-որ շերտ լինում է։ Իհարկե, բերոնտը նոր։ Չէ, նկարը ասենք նկարվեց, յուղաներգը եւ ամեն պատկերը վերջացված է, դրա վրայից ինչ-որ մշակում արվում է, թե պահպանման համար։ Պահպանման համար հատուկ լաք էր տանը։ Բայց ոնց նայեցի, չկա, չէ։ Չկա, հիմնի վրա չկա։ Վրա չկա։ Իսկ հետաքրքիրը գիտես որնա, որ ինձ դուր էր գալի քո գրաֆիկայի նկարները, մեր համար էր, որ նկարել էի, հենց նույն ամենափրկիչը, հենցա, ու ինքն հենց առանձնահատուկ է, այդ նկարից չգիտեմ, ուրիշ տեղ չկա, երևի նվիրել ես բոլորը։ Ուրեմն այդ փոքր հասակից, որ սկսել եմ նկարել, շատ, ուրեմն օրվա մեծ մասը տրամադրում էի նկարչության, մեծ մասը, ներգիշեր, ցերեկ, սոված, ծարավ, ինչեր են նկարել։ Իսկ որտեղ էլ արվեստանոցդ։ Հիշում եմ, հիշում եմ, հա։ Դե տունը փոքր տուն էր,
60-ական թվերի տունը ինչ է, փոքրիկ տուներ, մենք ընտանիքով մեծ տունը չէի կարա նկարել։ Հիվանոյ Վիհոտից, մյուսին, լույս վառելուց, չեն կարում կան անդամները համակերպեին։ Դրա համար չեն տակում դրիշում, թակում։ Աստիճաններն է դրսից էր, չէ։ Հա, աստիճաններն է դրսից էր, ծներություն, տամարշով։ Մոտավորապես քանի նկար կյանքիդ ընթացքում նկարել ես։ Դե հիմա այդ նկարները, որ կուտակված են, որպեսզի նկար դառնան, եթե Աստված տա ինչ-որ ապրելու հնարավորություն երկար, շատ չափ չեմ կարող, դրանք բոլորը տիրական չեն դառնա։ Ում տուն մտել եմ, որ բարեկամի տուն մտել եմ, անպայման քո նկարները կան, դրա համար ինձ թվում է, թե նկարածներից մեծ մասը նվիրել ես։ Բոլորը, բոլորը, ամենալավ նկարները, մեծ մասը բոլորը նվիրած են։ Այսինք նկար այն մարդու համար, որ ասենք նա նկարիչ չի, նկարից այդքան ասենք գաղափար չունի, այդպիսի նկար գեղեցիկ գույներով ասենք, բայց այս նկարները ես չեմ կարա նվիրել, որովհետև սրանք արդեն իմ միտն են մեջ, չգիտեմ ինչքանով եմ կարելիս ընդունել այդ ամ չգիտեմ, ինձ օրինակ շատ-շատ ա դուր գալիս այս գիշերային նկարը, մի տեսակ մոգական, բոլորն են դուր գալի ու տարբեր են, տեխնիկան լրիվ տարբեր է, ամեն մեկի մեջ ես մի ինչ-որ ուրիշ բան եմ գտնում, հայրեն չգիտեմ ոնց, ամեն մի մազոկը տարբերվում է, բայց ընդեղ անդհատ ինչն ա կլանում նկարի մեջ, երբ որ դու անդհատ ուզում ես նայես ու անընդհատ նորովի բան ես գտնում։ Դե եթե նկարող ինչ-որ բան ա դնում նկարի մեջ, պարսի դիտողը միշտ պետք է նայի ու գույները, խորանա, ինչ-որ բան պետք է փնտրի, դե գտնի, տեսնի, բարձանանք վերև, բարձանանք, գնացինք վերևն էլ նայ։ Այս էլ ա չէ ձեր գաղափարը։ Այս մի նկարի մոտենանք, ես իմ երիտասարդ դպրոցական տարիներ նկարնա։ Նա ձյուր մորդ, ուղակի հրաշք, իսկ են կողքին է ինչ, հա։ Լսա։ Հա, այս էլ ա քոնը։ Այս մեր վայրի սարքն է։ Հա, ինչ հետաքրքիր է այս բանը, ուռուցի կա ինչ-որ մի բան կա, հա, ընդեղ, թե այդ ձև ներկից ա, նկարից ա, չգիտեմ, շողկը ոնց թույլ կտա, այս աստիճաններն էլ ձեռքի սարքած ա։ Այս նորից էլ իմ հաղթական դաքն ու իմ նկարի շորոնն է։ Էլի նորից այդ ապակու, հա, տեխնիկայով, չէ հետաքրքիր ա, տեսնես կամերան թույլ կտա այդ ամեն ինչը, ես մոտիկից ցույց տամ մի հատ, ինչ հետաքրքիր տեխնիկա է եւ հեռվից։ Դե դուք մնացեք, մի եկեք, դուք ձայն եք հանում, բարձացի, որ պատմելով գնանք, Մարնի գեղեցիկ ծաղիկներն են նկարենք։ Այս պետք է ներկվի, հա, ինչ-որ տենց բանի գույներ դառնա։ Այս արդեն վերանորոգված, այս ժայռն էլ ինձ միշտ հետաքրքիր ա եղել։ Այստեղ պատկերը ոնց ա, ասենք մարդու ստեղծածը ու բնության։ Հա, գաղափարը եկեղեցու գույնը միշտ չէ, որը տենցա։ Հենց է տա, նա ամեն։ Մի անգամ եմ տեսել, ոնց որ վառ է, այդ գույնը։ Արևից է էլի վեղը, մայրամուտն է եղը։ Չէ, կեսօր, կեսօրից մի քիչ։ Ստեղ էլ նկար չկա հեսա։ Հեսա։ Այս տեխնիկան շատ հետաքրքիր էր։ Այս ծով չի, հա։ Ծով։ Ճայերն են, իսկ ես բանը ռամկան, էլի դու ես սարք է, հետաքրքիր ռամկա է, այդ լճերն է, վերևից է,
Բայց արագացի հենց վերև, նա թե չէ, չէ, գյուղի մաստ, բայց այդտեղ որտեղ կա սենց ջրեր։ Աբարանի։ Ամպերն էլ հետաքրքիր, ինչ-որ պապկերներով, գույների համադրությունն է շատ հետաքրքիր։ Այս գույնը աչքի խաղի բանով, երբ որ նայում ես, ինքը ոնց որ փոխվի մանուշակագույնը, այն նկարի մեջ էլ այդ գույնից կար, այդ ինչ գույների համադրությունն է, իրանք անուններ չէ ունեն ինչ-որ։ Բայց երևի վաղուց ինձ թվում ա չես նկարել։ Այո, շատ վաղուց։ Դեր Դմակյանքում հիասթափությունն ասեցի։ Այդ ամեն ինչը մարդու համար ա։ Այս բալկոնից կարանք նայենք։ Գնանք ուրեմն տանձի մասին պատմենք, նոր խոսում էինք Անձենու, որ հնում 50 տարեկան ա, չես տանձը։ Այս ծառը։ Ու ես ինչ վտանգավոր ես, պտի սարքվի, չէ, որ բաց է էլի, չեն գնենք, ինչ ծարեր է, անտարի գեղեցկուհի։ Ես անտարի գեղեցկուհին ես տագի ծարերն են, այդ ուրիշ։ Այն բարցրը։ Այն են ուրիշ ծարերն։ Այդ փոքր ժամանակ ամենասիրածը ստանձներ, գալիս էի Սիրուշ տատին Լեռնի քեռիի մամանային, տատիկիս քույրը։ 50 տարվա պատմություն ունի։ Այս կարձես 7000 տարի, այլ որ շատ տարիներ։ Պանձենին ինչքան է ապրում։ Դե մոտավորապես 100-ին է։ Լեռնի քեռի, Սիրուշ տատին գյուղի նախագահել է եղել։ Քան տարի է եղել նախագահ։ Երկար աշխատել Սովետում, 7000 տարիներից աշխատա եղել։ Հետո երբ Սովետի քարտուղար, նախագահ, այդ ընտրով էր են ժամանակ նախագահ։ Չէ, նշանակում էր, կոմունիստները նշանակում էին։ Քան տարի եղավ նախագահ։ Մի 10 տարի երևի։ Այն ժամանակ գյուղերը միասին էին, ասենք Սամոսավան, Արտաշավան, Նիգատուն։ Հետո փոխվեցինք, գյուղերը առանձնացան, ամեն մեկը ունեցավ իր նախագահան, իր նիստուկացը, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, բայց գյուղերի միացումը, մանավանդ մեծ գյուղերի միացումը, այդքան էլ ճիշտ չեմ գտնում։ Ամեն գյուղ ունի իր նիստուկացը, կոլորիտը, իր տիսակատարությունները։ Իսկ հեշտ էր, որ մայրը պաշտոնյա էր, դուք էլ շատ էիք։ Մեր համար հեշտ ու դժվար չէր, բայց իր համար ես որ մտածում եմ ինչքան դժվար էր։ Դե մենք կորցրեցինք գորս մանկուց, ամեն ինչ ընկավ մեր աշխատանքը։ Փոքր ժամանակվանից ոնց որ ես չեմ զգացել, որ փոքր եմ եղել, մանկություն եմ ունեցել, ոնց որ այն վաղվանից աշխատող, ստեղծող, տունը պահող բոլոր իրեք աղբերս էլ դրոց էին, տունն էլ մերս, մերս չէր քնում, մերս հիշեցրիք աշխատում։ 60-ական թվերին այդ տարի ու լավ էլ տուն էր է պահում։ Հա, 60-ական թվերին այդքան հեշտ չէր ապրել, մաղթը շատ դժվար էր։ 70-ական թվերին նոր մի քիչ աշխուժացավ, հետո ավելի աշխուժացավ, հասավ իր առաջնակիցին ու ուզվավ։ Մի 10-20 տարի հա տևեց այդ Սովետի։ Այդքան չէի ասի, 75-ից մինչև 85 այդպես էլ, մի 10-12 տարի։ Դե բախտս բերել է, ես էլ 75 թվին եմ ծնվել։
պաստորեն լավ տարիներն ա եղել։ Իսկ այնտեղ այդ ժամանակ ի՞նչն էր օգուտը տալիս, որ ինքը նախագահ էր։ Օգուտ կար։ Նախագահի։ Հա։ Ուրեմն նախ կամպնի նախագահ սոված էլ կամ գյուղը։ Գյուղը։ Ինքը դրել էր, որ ինքը պիտի սոված լինի։ Այդ այտենց էր իր դիրքը։ Պլան պետք է կատարեն, չէ՞։ Եթե ժամը երկուսին մեկը ինչ որ ասել, որ տան մեջ սուց եմ ասել, բան կա, պետք է ինքը հետ արի, հետ արի։ Մասնակցել, խորհուրդ տար, նրանց անել, որ վեճը, մյուսը տան մեջ վերանա։ Դա համար դիներ։ Դեռնի քերի իսկ հիմա ի՞նչն ա պակասում, որ մեր Հայաստան երկիրը չեն կարողան բարգավաճացնել, գյուղերը դատարկվում են, հլը այստեղ Երևանին մոտիկ ա, սահմանամերձ գյուղերում այդքան մարդ չի մնացել։ Առաջին հերթին աշխատանք, երիտասարդներին աշխատանք, որ չունեն իրանց համապատասխան աշխատանքը։ Եթե այս երիտասարդը ծնվել ա գիտության համար, ձեր կնվաճելու համար, նա կովից ու խոտից ինչ պիտի ստանա, ինչ պիտի քա, մենք ինչ ստացանք, որ ինքը ինչ ստանա։ Ամեն մարդ ինչ-որ նպատակով ծվում ա, էլի, իմ կարծիքը հետ ա։ Եթե նա երաժիշտ ա, խի պարտադրենք են կոմունիստական քայքայված, կարկատած ծապատկեն դնենք ուսին, ասենք նա փող վաստակ։ Հա, բայց ստացվում ա, որ չեն էլ աշխատում, աշխատողը շատ քիչ ա։ Համար… Չնայած քո տղաների մեջ, եթե համեմատենք, բոլորն են աշխատում։ Աշխատում են, բայց արդյունքը գիտեք ինչ է, ասենք ապրելու համար, ընդամենը ապրելու համար, ոչ թե լիարժեք, այլ մի կերպ էլի, մի կերպ ապրելու համար, հետ ա աշխատանք։ Բացի խնդիրը, հետ ա, հա, հավականություն չեն ստանում։ Երևի հագնվելու խնդիր, ասենք բարեկամության, ընկերության, հարևանության լավ վադին մասնակցելը, այդ ավարտում ենք արդեն։ Լավ, այս անգամից թվում ա բոլորի համար շատ հետաքրքիր էր, հա, մենք թանգարանի նման մի տեղ եկանք, ինձ միշտ գերել են քո նկարները, ես ինքս էլ եմ նկարել սիրել։ Շնորհակալություն։ Ասեմ, ուրախ։ Stay tuned.